Բարև սիրելիներս։ Այսօր լուսնայինք 26-րդ օրն է։ Որը սկսվում է նոյեմբերի 9-ին լուսադեմին 03:43 րոպեից մինչև նոյեմբերի 10-ը լուսադեմ 04:59 րոպե։ Լուսնային 26-րդ օրվա խորհրդանիշն է դոդոշ և ճահիճ։ 26-րդ լուսնային օրը այդքան էլ բարենպաստ օր չէ։ Այսօր ձեր տրամադրությունը անընդհատ կարող է փոխվել։ Այսօր չարժե ինչ-որ բան անել կամ սկսել, քանի որ այդ օրը ոչ մի բան ձեզ մոտ չի ստացվի։ Ամեն ինչ շատ անբարենպաստ կստացվի ձեր և ձեր գործունեության համար։ Աշխատեք այսօր գումար չծախսել խոշոր գնումների վրա, քանի որ ապագայում կտեսնեք, որ ձեզ ընդհանրապես պետք չէր դա։ Ուշադիր եղեք, հնարավոր են կողոպուտ և կարող է որևէ բան կորցնեք։ Եվ իհարկե եղեք հավաքված, քանի որ այսօր հնարավոր են շատ կոնֆլիկտներ։ Փորձեք ավելի քիչ շփվել մարդկանց հետ, որպեսզի խուսափեք կոնֆլիկտներից։ Շփվեք միայն այն մարդկանց հետ, ում իսկապես վստահում եք։ Այսօրվա համար մի ծրագրեք որևէ ճամփորդություն, այլ պարզապես մնացեք տանը։ Վարորդներին խորհուրդ, որ շատ զգույշ լինեք և վեճերից, և հատկապես մեքենա վարելիս։ Հնարավոր են արտակարգ իրավիճակներ։ Փորձեք վատ բաների մասին չմտածել, այլ միայն լավ բաների մասին մտածեք։ Նաև հարաբերություններում կարող են լուրջ վեճեր լինել։ Վեճերից հետո կարող է ձեզ ավելի դատարկ զգաք և ընկճված։ Եթե կարողանաք հաղթահարել ինքներդ ձեզ և ապագայում ձեր մեջ զարգացնեք մեծ համբերություն, ինչպես նաև ուրիշներին ներելու կարողություն, ապա կկարողանաք տիրապետել լուսնի այս ծանր էներգիային և այն վերածել մաքուր սիրո, ինչը ձեզ թույլ կտա դառնալ իսկապես երջանիկ և պայծառ մարդ։ Ուշադրություն դարձրեք ձեր վահանաձև գեղձին, սրունքներին, կոճերին և մկաններին։ Այդ օրգաններում վիրահատություններ չի կարելի։ Իսկ այլ վիրահատություններ թույլատրվում են նվազող լուսնի ժամանակ։ 26-րդ լուսնային օրը դուք պետք է ուշադիր հետևեք ձեր առողջությանը, քանի որ այս օրը ծագած հիվանդությունները կարող են շատ լուրջ լինել և հանգեցնել վտանգավոր հիվանդությունների։ Սպորտով զբաղվելիս ձեզ շատ մի ծանրաբեռնեք, կարող եք վնասվածքներ ստանալ։ Այս օրը չի կարելի մի սուտեմ։ Կարող են խնդիրներ առաջանալ աղիքների և ստամոքսի հետ։ Այս օրը հարմար է մերսման, հատկապես ասեղնաբուժության, ինչպես նաև կոսմետիկ պրոցեդուրաների համար։ Դեմքի խնամքի համար բարենպաստ շրջան է։ Բայց ոչ մի դեպքում մի դիմեք ատամնաբուժի, հատկապես ատամի հեռացման համար։ Կարող եք նվազեցնել գորտնուկները, խալերը և մաշկի այլ թերությունները։ Լուսնային 26-րդ օրը ազդրերը, եղունգները և ատամները խոցելի են։ Հիանալի օր է մաշկի բուժման և գեղեցկության սրահներ այցելելու համար։ Այսօր չարժե վերանորոգում կամ շինարարություն սկսել։ 26-րդ լուսնային օրը շատ վատ է աշխատանքի և բիզնեսի համար։ Այսօր անհնար է որևէ բանակցություն վարել, պետք չէ գործարքներ կնքել, պետք չէ ֆինանսական գործարքներ իրականացնել։ Գործարարները պետք է հատկապես զգույշ լինեն և ուշադիր լինեն իրենց գործընկերներից։ Հնարավոր են վեճեր ու սկանդալներ գործընկերների ու վերադասների հետ։ Լավ օր է փաստաբանների համար, նրանք առանց ջանք գործադրելու իրենց գործը շահելու են, պաշտպաներով հաճախորդին դատարանում, իսկ ուսանողները, ովքեր նոր են սովորում իրավաբան դառնալու համար, անկասկած լավ կհանձնեն իրենց քննությունները։ Այսօր բարենպաստ շրջան է նրանց համար, ովքեր որոշել են թողնել աշխատանքը, դուրս գալու հետ կապված խնդիրներ չեն լինի։ Բացարձակապես հարմար օր չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար, քանի որ շատերի համար օրը ծանր է էմոցիոնալ առումով և չունի ռոմանտիկ դրամադրություն։ Հարմար օր չէ ամուսնության կամ նշանադրության համար, օրը հարմար է ավարտված ու հնացած հարաբերությունները խզելու համար։ Լավագույն օրն է ամուսնալուծության համար նույնպես։ Մազերը կտրել չի կարելի, իսկ ներկել կարելի է, կլինեք ավելի մարդամոտ և գրավիչ։ Բեղնավորված երեխային սպասվում է հարստություն և փառք։ Նա կարող է շատ բանի հասնել, բայց տարօրինակ կերպով։ վտանգավոր փառասիրությունը կարող է խոչընդոտ դառնալ նպատակին հասնելու համար։ Նման մարդը միշտ վճարում է անցյալի մեղքերի համար, բայց նաև ստանում է ավելին, քան բարի գործերի համար։ 26-րդ լուսնային օրը ծնված երեխան բարեկեցիկ և հարուստ կլինի, բայց հնարավոր է նաև, որ նրան հաճախ կողոպտեն։ Յուրաքանչյուր ոք, ով ծնվել է 26-րդ լուսնային օրը, պետք է սովորի բերանը փակ պահել, ընդհանրապես հնարավորինս քիչ խոսել։ Ձեզ թույլ մի տվեք բամբասել։ Եթե ինչ-որ մեկին խոստում եք տվել, պետք է կատարեք այն, որքան էլ դա ձեզ համար դժվար կամ անհարմար լինի։ Այս լուսնային օրերին երազները ցույց են տալիս ձեր բնավորությունը։ Ձեր երազներում դուք կարող եք իրականում տեսնել ինքներդ ձեզ
Եթե դուք ձեզ հաջողակ ամենակարողն եք տեսնում, ապա ժամանակն է իջնելու երկնքից եւ սթափ գնահատելու ինքներդ ձեզ։ Եթե դուք ինքներդ ձեզ դժբախտ եք տեսնում, դուք շտապ պետք է բարձրացնեք ինքնագնահատականը եւ հարգեք ինքներդ ձեզ։ Բայց աշխատեք շատ ուշադրություն չդարձնել երազներին, այլ լավ նայեք ինքներդ ձեզ եւ գնահատեք ամենարժեքավոր բան։ Այսօրը երազներն իրականանում են եւ դրանք նաեւ հանգեցնում ցանկությունների իրականացմանը։ Ժամանակն է ձեռք բերել այն ամենը, ինչ ցանկանում եք։ Այցելեք տաճարներ եւ եկեղեցիներ։ Եվ իհարկե քարերն եւ թալիսմաններն են՝ զարդանախշ, դեղին նեֆրիտ, ժադեիտ եւ քրիզոպրազը։ Այսքանը լավ եղեք։